անդամներն են զանգում, ինչ որ առաջարկներ անում։ Կարծես թե լարվեց։ Հարգելի հետևողներ, իրավիճակ լարվեց, կարծեք քաղաքացիների միջև ինչ-որ խնդիր առաջ։ Հանգիստ, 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 տղեկ, հանգիստ։ Հարգելի հետևողներ, իրավիճակը լարված է։ Մի վայրկյան էլ երեխեք, մի հատ մտնենք։ Մի վայրկյան։ Կարծես թե խնդիր առաջացավ։ Հանգիստ, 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 ժողովուրդ, հանգիստ, ոչինչ։ Ժողովուրդ! Ժողովուրդ! Խնդրում եմ ուշադրություն։ Հետ կանգնեք։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ուշադրություն։ Նմանատիպ սադրանքների մի տրվեք։ Այս փոքրիկ խմբակը շատ հավանական է ու տենց էլ կա, անընդհատ փորձում է ինչ-որ փոքրիկների միջոցով սադրանքներ իրականացնել, բայց բոլորդ էլ գիտեք, որ մենք բոլորս շատ վեհ ենք այդ փոքրիկ սադրանքներից, խնդրում եմ ուշադրություն մի դարձրեք, բանի տեղ մի դրեք, մենք պայքարում ենք, մենք շարունակում ենք մենք մեր պայքարը ու այսօր եկել ենք այստեղ բոլորով պահանջելու ազատություն մեր վարչապետ Սամվել Կարապետյանին։ Պարոն Ալեքսանյան։ Ազատություն! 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 Հիմա փողոցից հորդորեք ձեր համախոհներին, ձեր հավաքի մասնակիցներին փողոցի երթևեկելի, եկեք գնանք միասին անենք, եկեք։ Երթևեկելի մասից հնարավորինս դուրս եկեք, դատանի հարակից տարածքում էլ ձեզ համար տեղ նախատեսված է։ Խնդրեմ, հենց հիմա հայտարարեք։ Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Եթե հնարավոր է երթևեկելի մասը ազատենք, ազատենք։ Ժողովուրդ ջան։ Հնարավոր է։ Եթե հնարավոր է։ Ասա թող առաջանա։